Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ընդունել է Բաքու-Լևի անվան սրտանոթային վիրաբուժության ազգային բժշկական հետազոտական կենտրոնի ղեկավար, հայտնի սրտաբան վիրաբուժ պրոֆեսոր ակադեմիկոս Լեո Բոկերյային, ով Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի հրավերով երրորդ այցով ժամանել է Հայաստան, բժշկական կենտրոնների հետ համագործակցություն զարգացնելու, ինչպես նաև փորձի փոխանակում իրականացնելու նպատակով։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի նախագահի աշխատակազմի հասարակայնության և տեղեկատվության միջոցների հետ կապերի վարչությունը։ Ողջունելով աշխարհահռչակ բժշկին, մեր երկրում հանրապետության նախագահը բարձր է գնահատել նրա ներդրումը սրտային վիրաբուժության զարգացման գործում, ընդգծելով, որ պրոֆեսոր Բոկերյայի ներդրած նոր ժամանակակից մեթոդների շնորհիվ աշխարհում փրկվել են հազարավոր մարդկանց կյանքեր, շատերն էլ դեռ հույսով սպասում են իրենց առողջացմանը։ Նոյեմբերի 24-ին Հայաստանը պատրաստում է Բրյուսելում կայանալիք Արևելյան գործընկերության գագաթնաժողովի շրջանակում ստորագրել գործընկերության և համագործակցության համաձայնագիրը, ինչի վերաբերյալ հակիր ճանդրադարձ է ներկայացրել New Europe կայքը։ Հոդվածագիր Վիոլետա Ռուշևան նկատում է, որ կայանալի գագաթնաժողովով հետաքրքրվածներին անհանգստացնող հիմնական հարցերից մեկն այն է, որ արդյոք Երևանը կստորագրի Եվրամիություն Հայաստան շրջանակային համաձայնագիրը, հաշվի առնելով, որ 2013 թվականի փաստաթղթի ստորագրումը վերջին պահին ձախողվեց։ Այնուհանդերձ կասկած չկա, որ Հայաստանը պատրաստ ակամ է Եվրամիության հետ ծերտացնել իր քաղաքական ու տնտեսական կապերը, գրում է հեղինակը, հիշեցնելով, որ նոյեմբերի 24-ին փաստաթղթի նախատեսված ստորագրումը կլինի Հայաստանի Եվրամիության հետ ավելի մտերմանալուն ուղված երկրորդ փորձը։ Ռուշևան հիշեցնում է, որ 2013 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը անսպասելիորեն հրաժարվեց համաձայնագրի ստորագրումից, փոխարենը հայտարարելով, որ իր երկիրը պատրաստվում է անդամակցել Եվրասիական տնտեսական միությանը։ Նշվում է, որ Երևանի քաղաքական ու տնտեսական նախասիրությունների կտրուկ փոփոխումը սառը ցնցուղի էֆեկտ ունեցավ Եվրամիության բյուրոկրատ համար։ Այս հանգամանքները վկայում է, որ Հայաստանը Ռուսաստանի աջակցությունից զատ այլ ընտրանք չուներ, նշել է հեղինակը։ Եվրամիության հետ վիզաների ազատականացման գործընթացում շատ բան կախված է նրանից, թե ինչ չափով, ինչ մակարդակով և ինչ որակով Հայաստանը կիրագործի Եվրամիության հետ ստորագրվելիք համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ Կարևոր է նաև այն, թե Հայաստանի Հանրապետությունը որքանով կկարողանա թուլացնել իր կախվածությունը Ռուսաստանից։ Այսինքն, վիզաների ազատականացումը մեծամասամբ Հայաստանից է կախված, Եվրամիությունը հստակ ցույց է տալիս, որ ինքը պատրաստ է։ Նման կարծիք է հայտնել ռազմավարական և ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի քաղաքական փորձագետ Էդգար Վարդանյանը։ Նշենք, որ Եվրախորհրդանը կոչ է արել Եվրամիության կառավարությանն ու արտաքին գործերի նախարարությանը երկխոսություն սկսել Հայաստանի հետ վիզաների ազատականացման շուրջ։ Թվային նուր ընկերության հիմնադիր Թոթվա Բաքերը համաժողովի մասնակից երիտասարդների հետ քննարկում է տուրիզմում տեխնոլոգիական գործիքների կիրառման հետ կապված հարցերը, վերլուծում դրանց կարևորությունը և տալիս անհրաժեշտ խորհուրդներ։ Մարզերի հզորացումը բարձր տեխնոլոգիաների խթանման խորագրով հանրապետական ամենամեծ հայ-թեք համաժողովի երկրորդ օրը մասնակիցների համար ավելի կործնական բնույթ էր կրում։ Տարբեր սեկցիաներում միջազգային փորձագետների կողմից անցկացվում էին ворքշոփեր, որոնցով մասնակիցների պատկերացումներն ինովացիոն տեխնոլոգիաների զարգացման և կիրառման գործում ավելի առարկայական էին դառնում։ Ներկայացնելու ենք CV, ռեզյումե կազմելու խորհուրդներ, ворքշոփ ենք անցկացնելու, ինչպես ճիշտ ուղեկցող նամակ գրել, ինչպես ճիշտ հարցազրույցի ներկայանալ, առհասարակ գործատուին ինչպես պետք է ներկայանալ, և նաև որոշակի աշխատաշուկայի հետազոտություններ են կատարել կապված պահանջված մասնագիտությունների հետ։ Ընդհանուր առմամբ համաժողովն արդարացրեց կազմակերպիչների սպասելիքները, դեռ ավելին ըստ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի տնօրեն Բագրատ Ենգիբայրյանի տեղեկատվական և բարձր տեխնոլոգիաների ոլորտի մեծամասշտաբ ապակենտրոնացումը Երևանից մարզեր գործընթացում ճիշտ թիրախեր ընտրվել երիտասարդությունը, որը ապագայի կերտողն է ու ՏՏ ոլորտի զարգացումն ապահովող է։ Որոնք կարող են այս ամենը այսօր ընկալել և վաղը տարածել իրենց մարզերում և դեռ ունեն այն մոտիվացիան և ենթուզիազմ այս ամենը զարգացնելու համար։ Հուսամ մեր մարզում նույնպես կստեղծվի այսպիսի տեխնոպարկ, տեխնոլոգիական կենտրոն, և մեր մարզն այսպես կզարգանա այս տեխնոլոգիական սարքերով, սարքավորումներով։ Շատ մեծ տեղեկություն ենք ստանում, թե կուս բիզնեսի մասին, թե ոնց կարելի բիզնես ստեղծել, կառավարել, ամեն ինչը շատ լավ են կազմակերպել ու կփորձենք իրարել այդ
ամեն ինչը։ Շահագրգռել հասարակական բոլոր ոլորտներում ժամանակակից տեխնոլոգիաների կիրառումը, օգտագործելով էլեկտրոնային հասարակության զարգացման հնարավորությունները։ Հայթեք համաժողովն այս եւ այլ թեմաների քննարկումներից բացի լավագույն հարթակներ, նոր ծանոթություններ հաստատելու եւ համատեղ նոր ծրագրերի մասին մտածելու համար։ Մտածել ոչ թե ընդամենը նոր բան ստեղծելու համար, այլ մտածել, որ պիտի կարողանաս մի բան ստեղծել, որ համատեղ ուժերով կարող ես ստանել քո մարզ կամ քո երկրի զարգացմանը նպաստել։ Մենք իրենց փորձի օրինակով կփորձենք ինչ որ բան ստեղծել կամ անել։ Եվ ես մեծ բավականություն ստացա, նորից եթե այսպիսի միջոցառումն էլ լինի, ես անպայման կմասնակցեմ։ Տպավորված երկօրյա համաժողովից ստացած գիտելիքներով Հայաստանի բոլոր մարզերից Գյումրի ժամանած երիտասարդները հույս հայտնեցին, որ Շիրակի մարզի հաջողված փորձը հիմք ընդունելով իրենք էլ կխթանեն Հայաստանում ՏՏ ոլորտի զարգացմանը։ Մարինե Տերբինյան, Տիգրան Կասաբյան, Օրագիծ։ Կանադա աշխատանքային այցին վերջին օրը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը հյուրընկալվել է Մոնտրեալի Ալեկ Մանուկյան վարժարանում, պաշտպանական գիրատեսչության ղեկավարին վարժարանում դիմավորել են սաները։ Վարժարանի դարիճում սաները նաև փոքրիկ համերգային ծրագիր են ներկայացրել հյուրերին։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար նախարար Սարգսյանը նշել է, որ այլ երկրների այցերի ընթացքում մշտապես կարևորել է հանդիպումները հայկական դպրոցներում, քանի որ առանց դպրոցների անհնար է պահպանել հայկական ինքնությունը։ Տարկետման իրավունքի սահմանափակման օրենքը հետ կանչելու խնդիր չկա, այս մասին լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը։ Նա իր խոսքում նշել է, որ իշխանությունները պատրաստ են կազմակերպել քննարկումներ եւ լսումներ, որի արդյունքում կլսվեն բոլորի առաջարկները։ Եկել ենք պայմանավորվածության, որ ազգային ժողովը, ազգային ժողովի ղեկավարությունը եւ ես եւ պարոն նախագահ ազգային ժողովի առաջարկել ենք, ընդունել ենք առաջարկությունը եւ հայտարարել ենք, որ պատրաստ են կազմակերպել խորհրդանական լսումներ մեծ դահլիճում։ Մեր պայմանավորվածությունը ուժի մեջ է, մեր խոստումը ուժի մեջ է։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը պատրաստ է կազմակերպել այդ խորհրդանական լսումները բուհական եւ հետ բուհական կրթական հիմնախնդիրների հետ կապված, մասնավորապես նաեւ տարկետման իրավունքի հետ կապված, կհրավիրվեն շահագրգիռ բոլոր կողմերը։ Աշխատանքային կարգը ընդհանուր առմամբ մշակված է, բայց դեռևս մեկ-երկու աշխատանքային հանդիպում կունենանք նաև մեր գործընկեր ուսանողների հետ, զուտ տեխնիկական հարցեր են մնացել եւ արդեն ամսի 22-ին կսկսենք մեր լսումները։ Լսումները, կարծում եմ, իմ սուբյեկտիվ կարծիքով դա կլինի կլոր սեղանների կամ քննարկումների սկիզբը։ Եթե դրանից հետո ես կարծեմ կարիք կլինի դրանից հետո ելի նոր կլոր սեղաններ կազմակերպել, քննարկումները շահունակել, մենք պատրաստ ենք շահունակել եւ աջակցել դրան։ Ես առաջարկելու եմ եւ արդեն որևէ խնդիր չունենք, որպեսզի օնլայն ռեժիմով այդ լսումները հերարցակվեն ազգային ժողովի կայքից եւ բոլորը, ով ինչպես որ մեր հանրությունը հետեւում է ազգային ժողովի նիստերին, օնլայն ռեժիմով ուղիղ հերարցակման, նույն ձեւ մենք այդ հնարավորությունը կտանք, որպեսզի նաեւ դրսում ազգային ժողովի տարածքից դուրս գտնվող մեր քաղաքացիները կամ միգուցե նաև Հայաստանի սահմաններից դուրս մեր հայրենակիցները նաև հաղորդակից լինեն։ Նոյեմբերի 12-ից 18-նկա ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում նախորդ շաբաթներից հաստատված հարաբերական հանգիստ օպերատիվ դրությունը մնացել է անփոփոխ։ Նշված ժամանակահատվածում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է ավելի քան 200 անգամ հրաձգային զինատեսակներից, հայդիրկապահների ուղղությամբ պարզակելով շուրջ 2500 գրակոց։ Պաշտպանական բանակի առաջապահ զորամասերը շարունակում են առաջնագծում մնալ թելադրողի դերում եւ վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Շիրակի պետական համալսարանում ինտելեկտուալ եւ այլ բնույթի խաղերի ու մրցումների շաբաթ է։ Ուսանողական շաբաթ միջոցառման շրջանակներում կայացել են շախմատի մրցումներ, սեմինար, դասախոսություններ, բարեգործական ակցիա։ Բարեգործական բուֆետ ակցիայի շրջանակներում հավաքված հասույթը ուղղվել է անապահով ընտանիքներին։ Նաեւ վոլեյբոլի ներկուհական առաջնություն է կայացել։ Այսօր մեկնարկեց հանրապետական ինտելեկտուալ փառատոնը, որին մասնակցում էին հանրապետության տարբեր ուսումնական հաստատությունների սաները։ Գյումրիից էլ շատ ունենք մասնակիցներ, դե գիտեք, Գյումրին միշտել ինտելեկտուալ առումով, եթե ոչ առաջ առաջին տեղեր հաստատ զբաղեցրել է ու շարունակում է զբաղեցնել։ Մեր համալսարանը նույնպես թիմով է հանդես գալիս եւ մասնակցությունը կտեսնենք ով կհաղթի արտաշ մրցակցության արդյունքում։
Մրցույթը ներառում է ինչ որտեղ երբ եւ սեփական խաղ փուլերը։ Խաղը բաղկացած է 36 հարցից մի քանի փուլերով, հարցեր կան ինչպես հայերեն, այնպես էլ ռուսերեն տարբերակներով։ Մյուս մարզերի ժամանակ մասնակիցները մեծ հաջողությամբ են ժամանել Գյումրի։ Սովորում եմ ֆրանսիական համալսարանի իրավաբանական ֆակուլտետի երկրորդ կուրսում։ Մեր կուրսի թիմն է, այս տարի մեր համալսարանից երկու թիմ է մասնակցում այս ինտելեկտուալ խաղերին, մենք առաջին թիմն ենք մեր համալսարանից, առաջին անգամ ենք մասնակցում։ Այս խաղերը առաջին անգամը չէ, որ անցկացվում են մինչ այս եղել են նմանատիպ միջոցառումներ, իսկ առաջիկայում նախատեսվում է կազմակերպել ինտելեկտուալ ճամբար։ Ըստ ինձ, այս ինտելեկտուալ խաղերը ավելի մեծ փորձ կտան մասնակիցներին գիտելիքային առումով, եւ մասնակիցները ինչ որ չգիտեն կսովորեն, իսկ ինչ որ գիտեն ցույց կտան իրենց գիտելիքները։ Առաջին հերթին երևի թե մեր տեղեկատվական բազան կմեծանա, որովհետև ես համոզված եմ, որ լինելու են շատ հարցեր, որոնք առաջին անգամ ենք լսում, ու սա ինիցիատիվ կլինի, որ սկսենք ուսումնասիրել ու գաղափար կազմել այդ ոլորտներից, ու հետո լավ տրամադրություն, լավ կանցկացնենք օրը, ու հաստատ ինչ-որ մի բանով ավելի հարստացած կգնանք այստեղից։ Մասնակիցների համար նախատեսված են նաև մրցանակներ։ Քաշկեր ենք նախատեսել հաղթող թիմերին, լավ աշխարհի լավագույն 100 լավագույն քաշկերի ցանկում ընդգրկված, որոնք ամենակարտացվողն են, մրցանակը դա է եւ այն գիտելիքը, որոնք կստանան մասնակիցները խաղի ընթացքում։ Վաղը կկայանա եւս մեկ սեմինար դասախոսություն, իսկ նոյեմբերի 20-ին կազդարարվի ուսանողական շաբաթի ավարտը։ Արման Գևորքյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Հայաստանի տարածքային կառավարման եւ զարգացման նախարար Դավիթ Լոկյանը թերթերի եզրույցում հաստատել է, որ հանձնարարական է տվել մարզպետներին դիմել համայնքապետարաններին կոմպլեկտավորելու մանկապարտեզները, բայց ոչ մանկապարտեզների թիվը կրճատել։ Հանձնարարականը եղել, բայց դա մանկապարտեզ կրճատելու հետ կապ չունի, հանձնարարականը հետեւյալն է. ամբողջական կոմպլեկտավորել մանկապարտեզները, որպեսզի խմբերը կիսած չլինեն, հավելյալ ծախսեր չլինեն։ Եթե համայնքում մեկից ավելի մանկապարտեզ կա, ոչ թե յուրաքանչյուր մանկապարտեզը առանձին իրավաբանական անձ ունենա, այլ լինի մեկ համայնքային ծառայություն մատուցող կազմակերպ, պետության տակ, որպեսզի ավելի օպտիմալ գնուման են հաշվապահություն իրականացնեն, որ լինի մեկ տնորեն, դա է եղել ամբողջ հանձնարարական, ասել է նա։ Դավիթ Լոկյանը նշել է նաև, իրենք ոչ թե մանկապարտեզներ են փակում, այլ ընդհակառակը նախատեսում են բացել։ Մինչև 2022 թվականը Հայաստանի բոլոր գյուղական բնակավայրերում մանկապարտեզներ պետք է ունենանք, անկախ ձևից, արդեն փոքր գյուղերում տասնյակից ավելի մանկապարտեզներ ենք բացել, եզրափակել է նախարարը։ Որոգման ջրի համար վճարումների հարցն իրոք խնդրահարույց է, շատ են նաև նախորդ տարիների համար չվճարված պարտքերի կուտակումները։ Այս մասին հայտարարել է Ջրային տնտեսության պետական կոմիտեի մամուլի քարտուղար Սոնա Մարտիրոսյանը, անդրադառնալով գյուղացիների կողմից ջրի որոգման վարձը վճարելու խնդրին։ Սոնա Մարտիրոսյանը կարևորել է բնակլիմայական պայմանները եւ նշել, որ այս տարին չորային էր, երաշտային եւ հանրապետության ոչ տարածքում որոգման ջրի պակաս էր զգացվում։ Նա տեղեկացրել է, որ ընդհանրապես որոգման ջրի պահանջը յուրաքանչյուր տարածաշրջանում հաշվարկվում է ըստ տվյալ տարածքը սպասարկող ընկերությանը գյուղ ացների կնքած պայմանագրերի։ Ինչ վերաբերում է սակագնին, ապա նա ասել է, որ որոգման ջրի համար հանրապետության ողջ տարածքում գործում է 1 խորանարդ մետրի համար 11 դրամ միասնական սակագին։ Նոյեմբերի 17-ին տեղական ժամանակով ժամը 17:27-ին Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից գրանցվել է Ադրբեջանի Աղջաբերդ քաղաքից 20 կիլոմետր հյուսիսարևմուտք օջախի 10 կիլոմետր խորությամբ 4.5 մագնիտուդով երկրաշարժ։ Ստորգետնյա ցնցման ուժգնությունը էպիկենտրոնում կազմել է 5-ից 6 բալ, որը նոյեմբերի 15-ին տեղ ունեցած երկրաշարժի հետ ցնցումն է եւ համեմատաբար ավելի թույլ է, քան մայր ցնցումը։ Երկրաշարժը զգացվել է Արցախի հանրապետությունում 3-ից 4 եւ հարավ-արևելյան շրջաններում 3 բալ ուժգնությամբ։ Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման գրոհայինները ավտոմեքենային պայթեցրել Դերձորում։ Նախնական տվյալներով 20 մարդ է զոհվել եւս 28 վնասվածքներ են ստացել Սիրիական դեմոկրատական ուժեր զորամիավորման վերահսկողության տակ գտնվող Ալ-Ֆարաջ գյուղում ականապատ մեքենայի հեռակառավարմամբ պայթեցնելու հետևանքով։ Զոհերի թիվը կարող է աճել։ Պայթյունը տեղի ունեցել երկու նավթահանքերի շրջանների միջև, որտեղ մեծ թվով փախստականներ են հավաքված։ Արգենտինայի ռազմածովային ուժերին պատկանող Սան Խուան Մարտական Սուզանավը անհետացել է հարավ-ամերիկյան երկրի ափերի մոտակայքում։ 1985-ին Գերմանիայում կառուցված դիզելային էլեկտրական Սուզանավում անձնակազմի 44 անդամ է եղել։ Սուզանավը դադարել է կապի դուրս գալ Չորեքշաբթի Ուշուայա նավահանգստից Մար դել Պլատա քաղաք ուղևորվելու ճանապարհին, այն որոնելու են ուղարկվել նավեր եւ ինքնաթիռներ։ Որոնողական աշխատանքները իրականացվում են այն շրջանում, որտեղ վերջին անգամ նկատվել է Սուզանավը, արգենտինական աղբյուրներից մեկի տվյալ
մատերիալներով սուզանավում կարող էր հրդեհ տեղի ունենալ կամ որևէ տեխնիկական խափանում։ Ռուսաստանը կիրառել է վետոյի իր իրավունքը Մակյան վտանգության խորհրդում արգելափակելով Ճապոնիայի կողմից ներկայացված նոր բանաձևը, որը առաջարկում է ևս 30 օրով երկարաձգել Մակի Սիրիայում քիմիական զենքի կիրառման դեպքերի հետաքննությանն ուղղված առաքելությունը։ Փաստաթղթին կողմը քվարկել 12 երկիր, դեմ է հանդես եկել միայն վետոյի իրավունք ունեցող Ռուսաստանը։ Ինչ վերաբերում է Մակյան վտանգության խորհրդի մշտական անդամ Չինաստանին, ապա այն ձեռնպահ է մնացել։ Սպիտակ տունը մեկնաբանելով քվարկության արդյունքները հայտարարել է, որ կշարունակի անհրաժեշտ քայլեր ձեռնարկել, որպեսզի առաքելությունը երկարաձգվի և հնարավոր լինի գտնել իրականացված քիմիական հարձակումների պատասխանատուներին։ Հիշեցնենք, որ նախորդին Ռուսաստանը արգելափակել էր Սիրիայում քիմիական հարձակումների հետաքննությունը շարունակելու վերաբերյալ ԱՄՆ-ի ներկայացրած բանաձևը։ Սպիտակ տունը մշակել է երկու փորձնական ծրագիր Հյուսիսային Կորեայի կողմից ամերիկյան տարածքի վրա հրթիռային հարձակման դեպքում։ Առաջինը նախատեսում է կիբերհարձակումների կազմակերպում Հյուսիսային Կորեայի բալիստիկ հրթիռների արձակման համակարգի վրա և սաբոտաժի այլ միջոցներ, որոնք թույլ կտան կանխարգելել արձակումը։ Երկրորդ ռազմավարությունը առաջարկում է անմիջապես խփել հրթիռները, եթե նրանք անցնեն արագության փուլի։ Դրանց խփելու համար ամերիկյան վարչակազմը առաջարկում է կիրառել կործանիչներ և անոթաչուներ։ Միևնույն ժամանակ, եթե նրանց չհաջողվի կատարել խնդիրը, վերջին հույսը կմնա այն հրթիռը։ ԱՄՆ-ի ազգային արխիվը հրապարակել է ԱՄՆ-ի 35-րդ նախագահ Ջոն Քենեդիի 1963 թվականի իսպանության մասին հետաքննությունների դաշնային բյուրո ևս 10740 փաստաթուղթ։ Այս տարի հրապարակվել է Քենեդիի իսպանության գործով փաստաթղթերի 5 խմբականակ։ Նշվում է, որ 8340 փաստաթուղթ հրապարակվել է ամբողջությամբ, 2410-ը ոչ մեծ սահմանափակումներով։ Բացի դրանից առաջին անգամ հրապարակվել է մոտ 144 գրառում։ Նոյեմբերի 9-ին հրապարակվել է Ջոն Քենեդիի իսպանության մասին արխիվների 4-րդ մասը։ Նախորդին Վլադիվոստոկում տեղացած ձյունը տրանսպորտային ապոկալիպսիս է առաջացրել։ 3 ժամվա մեջ ավելի քան 250 մեքենա իրար են բախվել։ Օթրևութաբանները եղանակային նման փոփոխություն կանխատեսել էին, սակայն տեղացած ձյունը գերազանցել է նրանց կանխատեսումները։ 2 ժամում քաղաքը պատվել է 15 սանտիմետր ձնով։ Քաղաքային երթևեկությունը գրեթե ամբողջությամբ կաթվածահար է եղել։ Վարորդները բարդ մանևրներ են կատարել։ Քաղաքի ճանապարհները վերածվել են վտանգավոր ատրակցիոնի, իսկ այսօր արդեն վերացնում են սաստիկ ձյան հետևանքները։ Մեծ Բրիտանիայի թագուհի եղիսաբեթ II-ը առաջին անգամ Լորդերի պալատի 650 տարվա ողջ պատմության ընթացքում Գերոլդ Մեյստերի պաշտոնում կնոջ նշանակմանը հավանություն է տվել։ Նոր Գերոլդ Մեյստերը դարձել Ուիմբլդոնի թենիսային մրցախաղի տնօրեն և լաուն թենիսի և կրոկետի համաանգլիական ակումբի ղեկավար Սարա Քլարկը։ Նրա գլխավոր պարտականություններից է խորհրդարանի բացման ժամանակ թագուհու ելույթի ժամանակ խորհրդարանի անդամներին հավաքելը։ Թագուհու ժամանումից մի քանի րոպե առաջ համայնքների պալատե ուղարկվում Գերոլդ Մեյստերը, ըստ ավանդույթի պալատ դուրը փակում են նրա առաջ և նա ստիպված է 3 անգամ թակել, որպեսզի դուրը բացեն։ Դրանով համայնքների պալատը իր անկախության մասին է հիշեցնում։ Սարա Քլարկը կստանձնի իր պաշտոնը ներկայիս Գերոլդ Մեյստեր Դեվիդ Լեյքիի հեռանալուց հետո։ Հասմիկ Տրմոյան, Օրագիծ։Հանրակրթական ոչ բոլոր դպրոցներում է առկա պատշաճ վերաբերմունքը ֆիզիկական կուլտուրա առարկայի նկատմամբ, բայց չէ որ այն միայն ֆիզիկական ու բարոյական ներդաշնակ դասյարակության միջոց չէ, այլ շատ ավելին է մատաղսերնդի համար։ Թիվս դպրոցում առարկան իսկապես պետական մտածելակերպ ունեցող մակավարժների ձեռքում է, նշում է տնօրեն Արտաշես Սարգսյանը։ Այսօր իրոք պետական մակարդակի վրա է տրված ֆիզիկական դասիրագությունը և ռազմական դասիրագությունը, և այսօր երեխայի և հոգին և մարմինը կոպելու մեծ անհրաժեշտություն կա, որովհետև երբ երեխաները ավարտում են դպրոցը և մտնում են իրենք դեպի ռազմական պատրաստականություն բանակ են մեկնում, այնտեղ անմիջապես նկատվում է, թե այդ երեխայի կոպածությունը ինչպիսին է եղել։ Եվ այսօր բանը և տնօրինության կողմից և անձամբ իմ կողմից մեծ ուշադրություն է դարձվում դպրոցի ֆիզկուլտուրայի պարապմունքների ճիշտ անցկացմանը, երեխաների հակեցվածությունը, նրանց մասնակցությունը դասապրոցեսին։ Կրծեր ուղղակի նկատմամբ վերաբերմունքից շատ բան է կախված։ Երեխաների շատերը հետագայում կարող են դառնալ լավ մարզիկ մարզուհիներ, և ֆիզկուլտուրայի ուսուցիչների մոտեցումով է այն պայմանավորված։ Հատկանշական է տնօրենի այն մոտեցումը, թե իրենք չեն բավարարվում դասերի անցկացումով և անգամ տնային հանձնարարություններ են տրվում երեխաներին։ Այն վարժությունները, որոնք ուսուցիչները հանձնարարում են, նրանք կատարում են, նույնիսկ տնային հանձնարարություններ կան, որ աշակերտները տանը սկսում են դրա վրա աշխատել և հիմնականում կոպում են։
Այս կրթօջախում 1 ուսումնական տարվա համար դահատեսված է ֆիզկուլտուրայի 102 ժամ։ Բաշխումը կատարված է այն հաշվով, որ երեխաները հավասարապես ընկալ են ոչ միայն ատլետիկական և մարմնամարզական տարեր, այլև խաղային բարձրաձևեր դիտելիս՝ ֆուտբոլի, բասկետբոլի և վոլեյբոլի։ Երեխաների հետ պարապմունքն անցկացնում էր Հայաստանի հավաքականի նախկին բասկետբոլիստուհի Բելանյա Պոլոյանը։ Բասկետբոլը իմ սիրած մասնագիտությունն է։ 7-րդ դասարանից ես խաղացել եմ, Հայաստանի զորնի եմ ընկերվել բասկետբոլ։ Հիմա իմ ուժը ներդրումս փոխանցում եմ բոլոր սերունդների երեխաներին։ Ֆուտբոլի մասնագետ Գագիկ Ղապլանյանն էլ տեղեկացնում է, որ ունեն տղաների և աղջիկների թիմեր, որոնք դպրոցական մրցաշարերի մասնակցության առիթը բաց չեն թողնում։ Դպրոցում ամենաշատը ուշադրություն ենք դարձնում խաղային ձևերին, որոնց մեջ մտնում են ֆուտբոլը, վոլեյբոլը, բասկետբոլը։ Մեծ ուշադրությամբ մենք ամենաշատը ֆուտբոլային մրցումներին ենք դրանանում ուշադրություն դարձնում, և մեր դպրոցում կան շատ լավ աշակերտներ, որոնք հաջախում են խմբակների ֆուտբոլի։ Եվ մենք այս տարի միշտ կազմակերպում ենք ֆուտբոլային մրցումներ, միշտ հասարանային մրցումներ, և մենք մասնակցում ենք նաև ֆուտզալի խաղերին։ Երեխաները նախավարժանքից հետո կատարեցին բասկետբոլային 1 վարժություն, գնդակը դետելով օղակի մեջ։ Ոչ բոլորի մոտ դա ստացվեց, ու դա հասկանալի է, դրանք դեռ առաջին քայլերն են անում։ Սամվել Աղայան, Կարապետ Առաքելյան, Օրագից։